Հանգստացի։ Ան մեզանից էլ ոչ մեկը ոչ մի արցում տանուլ չի տալու, լսում ես։ Ես ամեն ինչի մեջ Աշոտն եմ հեղավոր։ Կոպերը, որ այսօր չկա, այդ Աշոտի մեղքովը, ու ինքը պատասխանա տալու։ Քո ցուցմունքից շատ բան է կախված։ Մալայան անիմաստ է Աշոտին ստեղ պահում։ Հարմանն է սպանել Կոպերին։ Ու ես ուզում եմ, որ ինքը պատասխան տա օրենքի ամբողջ խստությամբ։ Քեզ հիմա ստորագրությունով բաց ենք թողնում, բայց ամեն վարքյան կարա բան փոխվի։ Ես միշտ պատրաստ եմ։ Հենց հիմա զանգում ես ու ասում ես, որ տղետ գատում, ու ասում ես, որ առանց աղմուկի, ինչ որ մեկին ասելու, մենակով գատում, եթե մենակով չեկավ, ես էլ քեզ եմ սպանելու։